Մենք առանձնահատուկ կարևորություն ենք տալիս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ մեր հարաբերություններին, ազգային ժողովի նիստում կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները բարձրացել են ռազմավարական երկխոսության մակարդակի։ Կառավարությունը շարունակելու է հետևողական աշխատել ԱՄՆ-ի հետ գործընկերության զարգացման եւ խորացման ուղղությամբ, ընդլայնելով ժողովրդավարական բարեփոխումների, օրենքի գերակայության, կոռուպցիայի դեմ պայքարի հարցերում փոխգործակցությունը, ինչպես նաև տնտեսական ու քաղաքական ոլորտներում երկխոսությունը։ Պիտի ընդգծեմ ԱՄՆ-ի, ինչպես նաև Եվրամիության ներգրավվածությունը, մասնավորապես Հայաստանում պարեկային ոստիկանության շարունակական ներդրման գործում։ Պիտի ընդգծեմ նաև Միացյալ Նահանգների վարչակազմի դերակատարումը հունիսի 12-ին մեր 15 գերիների վերադարձի գործում, ասել է նա։ Փաշինյանի խոսքով ԱՄՆ կոնգրեսի զույգ պալատների եւ նախագահ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը չափազանց կարևոր որոշում է եւ էականորեն փոխել է ցեղասպանության միջազգային ճանաչման իրադրությունը։ Նա հավելեց, որ կառավարությունը շարունակելու է ամրապնդել նաեւ Ֆրանսիայի հետ առանձնահատուկ հարաբերությունները։ Քաղաքական ոլորտում արկա փոխգործակցությանը զուգահեռ կոնկրետ քայլեր են իրականացվելու Ֆրանսիայի հետ տնտեսական հարաբերությունների խորացման համար։ Միևնույն ժամանակ նախագահ Մակրոնը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրի ղեկավար լրջագույն ջանքեր է գործադրում մեր տարածաշրջանում կայունության հաստատման համար եւ մենք նաեւ այս հարցում նրա հետ գտնվում ենք սերտ գործակցության մեջ, նշել է Փաշինյանը։ Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի կարծիքով Հայաստանի արտաքին քաղաքականությունն իրականացնում են Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի դեսպանները, ընդ որում ոչ միայն արտաքին քաղաքականության գործառույթները, այլ նաեւ պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայության, հատկապես սահմանային գոտիներում այդ բոլորն իրականացնում են բացառապես Լին Թրեյսին եւ մասամբ էլ պարոն Լաքոթը։ Որքան էլ ցավալի է, բայց դա այդպես է։ Մենք կարող ենք ասել, որ Հայաստանի հարաբերություններն արևմուտքի հետ նոր որակ են ստացել, սակայն դա երևի այն որակը չէ, որը մեզ համար անհրաժեշտ է։ Մեզ անհրաժեշտ է մի փոքր այլ բան։ Այդպես մենք մնալու ենք այն նվազագույնի վրա, որն արևմուտքն այժմ ապահովում է մեզ համար։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չունի սեփական տեսլական, ինչի ապացույցն է կառավարության ծրագիրը, որը խորհրդարանում չի քննարկվում։ Որպեսզի այդ ծրագիրը չքննարկվի, մենք տեսնում ենք կրկես ու քաշքշուկ, ծեծկռտուկ։ Այդ աղմուկի ու փոշու ետևից չի երևում գլխավորը։ Մեծ հաշվով իշխանության ու ընդդիմության ծրագրերը չեն տարբերվում։ Դա նույն կոմպլիմենտար Լևոն Տեր-Պետրոսյանական ուղեգիծն է, որով վերջին տարիներին առաջնորդվում էր Սերժ Սարգսյանը եւ որը ժառանգեց Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն, ամփոփելով կարճ ասեմ, ԱՄՆ-ի ու Եվրամիության հարաբերությունները Հայաստանի հետ իսկապես ռազմավարական են դարձել, սակայն դա ոչ թե Հայաստանի, այլ բացառապես արևմուտքի նախաձեռնությունն է։ Եվ դա շատ վատ է, դա այն է, ինչի դեմ մեր կուսակցությունը տարիներ շարունակ պայքարում է։ Խոսելով այն մասին, թե ինչու է կառավարության ծրագրում ավելի շատ տեղ հատկացվում Ռուսաստանին ու հայ-ռուսական հարաբերություններին, Խզմալյանն ասաց. Այո, դա ակնհայտ է։ Ընթերցելով ծրագիրը ես տպավորություն ստացա, որ ոչ միայն Սերժ Սարգսյանի կոստյումն է մնացել Նիկոլ Փաշինյանի հագին, այլ այդ կոստյումի ներսի գրպանում երևի թե ծալած մի ճառ էր մնացել, որը 2012-2013 թվականների տեքստ է։ Մեծ հաշվով այդ տեքստը մենք 2021 թվականին լսեցինք Նիկոլ Փաշինյանի կատարմամբ։ Դա հենց այն կոմպլիմենտարիզմն է, որի մասին մենք խոսում ենք, պարզապես տոկոսային հարաբերություններն են մի քիչ փոխվում։ Նիկոլ Փաշինյանը գիտակցելով արևմուտքի որոշումը Հայաստանի վերաբերյալ փորձում է Ռուսաստանում տպավորություն թողնել, որ մեծ հաշվով ոչինչ չի փոխվել։ Ռուսաստանում էլ են տեսնում, որ այդ ծրագրի 200 էջանոց մեղվի տակառում կա մի երկու գթալ ուրիշ պարունակություն, որը իրենց համար կփչացնի ամբողջ պատկերը։ Իհարկե ծրագրում չենք կարող չնկատել այն փոքր հատվածները, որտեղ խոսվում է Մինսկի խմբի դերակատարության մասին։ Շարունակելով Խզմալյանը նշեց. Նիկոլ Փաշինյանի համար կարծում եմ ամենակարևորը այդ փոքրիկ 2-3 պարբերություններն են։ Քաղաքական վերլուծությունը պետք է դա նկատի առնի։ Մենք հասկանում ենք, որ երբեմն այդ երկու էջն ավելի կարևոր է, քան մնացած 198-ը։ Այնուամենայնիվ 2021 թվականին պատերազմից ընտրություններից հետո այս ամենը տհաճ է։ Ես հասկանում եմ Փաշինյանի տրամաբանությունը, բայց այն չեմ կիսում։ Համարում եմ, որ դա արդեն ժամկետանց մոտեցում է։ Հայաստանը պետք է շատ ավելի ինքնուրույն ու արժանապատիվ քաղաքականություն վարի, գոնե հետևելով Վրաստանի ու Ուկրաինայի օրինակներին։
Կառավարության նիստին Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով Սյունիքի մարզում տեղի ունեցող իրադարձություններին նշել էր, որ ադրբեջանական զինված ուժերի կողմից միջպետական ճանապարհի փակումը հակասում է նախկինում ձեռք բերված պայմանավորվածություններին, իր խոսքում օգտագործելով Էյվազլի եւ Չայզամի տեղանունները։ Առաջացավ արդեն հայտնի իրադրությունը, երբ Ադրբեջանն Էյվազլիի եւ Չայզամիի հատվածներում փակել է Սյունիքի մարզի հարավային հատվածներ տանող հիմնական ճանապարհը։ Այս գործողությունը հակասում է 2020 թվականի դեկտեմբերին ձեռք բերված պայմանավորվածություններին եւ ես հույս ունեմ, որ իրավիճակը րոպե առաջ կկարգավորվի, ասել էր Փաշինյանը։ Վարչապետի այս ելույթում օգտագործված ադրբեջանական անվանումները վրդովմունք առաջացրին համացանցի հայկական տիրույթում, իսկ լրատվականները մեղադրեցին վարչապետին հայկական գյուղերի անվանումների փոխարեն ադրբեջանական տեղանուններն օգտագործելու մեջ։ Երևան Today, 7 AM, Politic AM, Anti-Fake AM, Հայելի AM կայքերը եւ մի շարք օգտատերեր գրեցին անգամ, որ Փաշինյանն ադրբեջանական գյուղերի տեղանուններն օգտագործել է Կարմրաքար եւ Շուռնուղ գյուղերի անվանումների փոխարեն։ Մյուս դեպքերում Հրապարակ AM, Ռադիո Ավրորա, Մամուլ AM կայքերը գրում էին, որ վարչապետ Փաշինյանն ադրբեջանական տեղանուններով է անվանել Որոտան եւ Նոր Առաջաձոր համայնքները։ Քննարկման առարկա չդարձնելով այն, թե ինչով էր պայմանավորված կամ ինչքանով էր ճիշտ վարչապետի կողմից ադրբեջանական տեղանունների օգտագործումը, փաստերի ստուգման հարթակը փորձեց պարզել, թե որքանով են հավաստի մամուլում տեղ գտած պնդումները։ Չայզամին Սյունիքի մարզի Նոր Առաջնաձոր գյուղից դեպի արևելք ընկած տարածքն է, որով անցնում է Գորիս-Կապան ճանապարհը։ Այն 44-օրյա պատերազմից հետո անցել է Ադրբեջանի հսկողության տակ։ Տեղում նախկինում նույն անվամբ գյուղ է եղել, որը ներկայում չկա։ Չայզամի են անվանում նաև Առաջնաձոր գյուղի մոտ գտնվող Դավիթ Բեկի ջրամբարը եւ շրջակա տարածքը։ Այս մասին Զանգեզուր TV 2018 թվականի ռեպորտաժում ասում է Դավիթ Բեկի ջրամբարի տնօրեն Էնգելս Թումանյանը։ Դավիթ Բեկից մինչև Աղվանի այս տարածքը կոչվում է Չայզամի։ Դա թուրքերն էին առաջ ստեղ նստել, դա կոչվում է Գետի Արդ։ Այս ձորն ի վեր էլ կոչվում է Գետին Արդ, Չայզամի, նշել էր Թումանյանը։ Չայզամին որևէ կապ չունի Նոր Առաջաձոր, Շուռնուղ, Կարմրաքար, Որոտան համայնքների հետ, քանի որ գտնվում է դրանցից համապատասխանաբար 3.7 կիլոմետր, 3.8 կիլոմետր, 2.8 կիլոմետր եւ 12 կիլոմետր հեռավորությունների վրա։ Դա օգոստոսի 26-ին հանրային հեռուստաալիքի ռեպորտաժում փաստում է նաեւ Սյունիքի փոխմարզպետ Կարո Ավանեսյանը, որն իր խոսքում նշել էր, որ ճանապարհը փակած ադրբեջանցիների հետ բանակցություններն ընթանում են Չայզամի կոչվող տարածքում, որը գտնվում է Կարմրաքարից 3 կիլոմետր հեռավորության վրա։ Այս պահին Սյունիքում Կարմրաքարից մոտավորապես 3 կիլոմետր հեռավորության վրա Չայզամի կոչվող տարածքում ընթանում են բանակցություններ ռուս, հայ եւ ադրբեջանցի սահմանապահ զորքերի միջև, հայտնել էր փոխմարզպետ Ավանեսյանը։ Էյվազլին Սյունիքի մարզի Որոտանի հովտում նույնանուն համայնքից շուրջ 2 կիլոմետր հյուսիս-արևելքում գտնվող ավերված գյուղ է, որի միջով անցնում է հայ-իրանական միջպետական ճանապարհը։ 44-օրյա պատերազմից հետո այս տարածքը Էյվազլին նույնպես անցավ ադրբեջանական հսկողության տակ։ Այն վերականգնել է իր կարգավիճակը եւ համաձայն Ադրբեջանի վարչատարածքային բաժանման հանդիսանում է Կուբաթլուի Որոտան շրջանի Էյվազլի գյուղը։ Ինչպես արդեն նշեցինք, գյուղը գտնվում է Որոտան համայնքից 2 կիլոմետր հեռավորության վրա եւ որևէ կապ չունի Նոր Առաջաձոր, Շուռնուղ եւ Կարմրաշեն համայնքների հետ եւ գտնվում է դրանցից շուրջ 10 կիլոմետր հեռավորության վրա։ Այսպիսով կարող ենք փաստել, որ լրատվականներում տեղ գտած պնդումը, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայկական գյուղերի անվանումների փոխարեն ադրբեջանական տեղանուններ է օգտագործել, սխալ է եւ մանիպուլյատիվ։